Ուզում ձեր գնահատականը տակ այս տեղ ունեցած միջադեպի հետ կապված, որովհետև սա առաջին դեպքը չէ ազատամարտիկ ընթացում, այ ինչ են ուզում ասրանով ձեզ ասել կայ։ Ես ասեմ, ես դեպքի մանրամասների տեղակ չեմ, բայց եթե սա կազմակերպել են իշխանությունները, ուրեմն հերթական հիմարություն ունենալ է եւ չի բացահայտի։ Եթե իրենք չեն, շատ շուտ կբացահայտեն եւ կպարզվի ինչա տակ։ Բոլոր դեպքերում հարաբերական մարդ տեսելը մարդու վրա հարձակվելը մի տեսակ դարձել է սովորական երևույթ։ Պիտի խելքերը գլուխները հավաքեն, որ չսկսվի համարժեք պատասխան տալու ժամանակաշրջան։ Պիտի հասկանա, նույնիսկ եթե ինչ որ ուրիշ մարդիկ են այլ իշխանություն ժամ առաջ բացահայտեն, եթե այդպես է։ Եթե այդպես չի, ելի եմ ասում, եթե իրենց մատը խառնա, ես խիստ կասկածում եմ, որ կբացահայտեն։